հանգիստեն, ուրա մի հատ էս ժամանակը անցնի Նիկոլի, նորից իրենք դիրքավորվեն եւ սկսեն այդ իրանց քաղքենի բաներով դասեր տան, մոտեցումներով եւ ինչու ոչ, քանի որ այնքան իրենք հումանիստ են, այնքան բաներից են, նորից խոսեն հումանիստ գրող Վանո Սիրադեղյանի մասին, մոռանալով մարդասպան բանի, բլեյանական, չգիտեմ ինչ բան ռեֆորմների մասին եւ ոչ միայն, ուրիշ բաների մասին։ Այս ես շատ հաճախ այդ քննարկումները որ լսում եմ, ես լսում եմ այդ քննարկումները եւ վստահեցնում եմ Էդգար, եթե այս թուրք տականքներին ճանապարհենք, շատ բան չի փոխվել այդ մարդկանց մոտ, հույս չունենաք։ Ես ձեզ ասեմ, եթե հանկարծ ՀՀԿ-ականները ՀՀԿ-ն գա իշխանության, էլի տեղ ա տալ, որտեվ իրենք էլ են քաղքենի այդ առումով, իրենք էլ են նես դե բոլորին իրենց դարակներում ճիշտ տեղավորենք։ Այո, դա ՀՀԿ-ն այդպիսին է։ Սերժ Սարգսյանը ունի իր մեջ, որ դե բոլորին ինքը գիտի, սա սրիկա է, սրիկան արժե էս կամ, սա չգիտեմ ինչ է, արժե էս կամ, սրան դնենք էստեղը, սրան դնենք այդտեղ, չգիտեմ դա ճիշտ է թե